Բարի օր իմ շատ սիրելի բաժանորդներ։ Արդեն եղանակը ցրտել է, ցանկանում եմ պատրաստել խոզի տոտիկների թթու, մոժոժ են ասում։ Այսպես արդեն մաքրել, լվացել եմ։ Եթե մազիկներ կա, մազիկներն հեռացնում ենք բրիտվայի օգնությամբ եւ երկու օր թողել եմ սառը ջրի մեջ, անընդհատ ջուրը փոխելով, որ հանկարծակի հոտ չգա ու թողել եմ սառը տեղ, բնականաբար տակտեղ ինքը կփչանա։ Կտրել եմ երկու մաս եմ արել, այսպես ամբողջովին տոտիկը կտրել երկու մաս ենք արել, երկու այսպիսի մասերի, քանի որ իրենք փոքրիկ են, կարելի է այսպես ամբողջական թողնել, բայց այն մեծերը, որ մեծ էին, շատ երկար էին, այսպիսի փոքրիկ կտորների եմ բաժանել, որպեսզի շատ այդպես երկար չլինի եւ ուտելը հարմար լինի, ճիշտ է մի փոքր իրենք փոքրոտ են ստացվել, որովհետև այդպես է ստացվել, բայց դա չի խանգարում համին, ուղղակի այսպես ավելի գեղեցիկ է եւ ավելի սիրուն կլինի, երբ որ ինչ որ սեղանի վրա ձևավորեք, հատկապես երբ թե պահելու եք բաղադրատոմսն եւ նոր տարվա սեղանի համար պատրաստեք, ապա այսպեսի գեղեցիկ փոքրիկ նուրբ տոտիկներ ընտրեք։ Հիմա արդեն լվացել եմ, հանել եմ, հիմա ինչ եմ անում։ Լցնում եմ կաթսայի մեջ, սա առաջին անգամ, այսպես մինչև փրփուրի դուրս գալը պետք է եռացնեմ։ Եվ ինչ է մեզ հարկավոր։ Դնելու եմ կես գլուխ սող, ինչի համար եմ դնելու, որպեսզի այդ ծանր մի տեսակ հոտը էլ ավելի շուտ դուրս գա։ Դափն ու տերև եւ կլոր սև պղպեղ։ Եթե ունեք հոտավետ պղպեղ, նաեւ հոտավետ պղպեղ կարող եք լցնել։ Հիմա կավելացնեմ աղ, չափաբաժինները կգրեմ ինֆոբոքսում, քանի կիլոգրամ տոտիկի համար ինչ է հարկավոր, կլցնեմ աղ, սառը ջուր եւ կդնեմ գազօջախին, մինչեւ որ փրփուրը հավաքելու պահը։ Նրանից հետո ցույց կտամ ինչ ենք անելու։ Տեսեք, արդեն ինքը սկսել է եռալ, բնականաբար փրփուրը հավաքվում, հիմա այս փրփուրները ես կհավաքեմ, չնայած որ ջուրը հիմա թափելու ենք, այս ջուրը այդ մեզ հարկավոր չի, բայց միևնույն է փրփուրը կհավաքեմ, որպեսզի տոտիկներն ավելի մաքուր լինեն։ Այսպես։ Եվ հիմա ցույց կտամ ինչ ենք անում։ Մի փոքր էլ թող եռը, որպեսզի ամբողջովին դուրս տա արյունը եւ այս փրփուրը ամբողջովին հավաքենք, որպեսզի երկրորդ ջուրը արդեն որ մաքուր ջրի մեջ պետքա լցնենք եւ եփենք ամբողջովին, որպեսզի էլ փրփուր չտա։ Դրա համար հիմա կսպասենք մի փոքր էլ, որից հետո նոր կհանենք հոսող ջրի տակ։ Եվ այսպես լցրեցի մաքուր ջուր եւ դրեցի գազօջախին, սառը ջուր էլի։ Հիմա կթողնեմ, որպեսզի եփվի ամբողջովին։ Տոտիկներն արդեն եփել վերջացրել եմ, նորից լցրեցի, սառը ջրով սառեցրեցի։ Հիմա այստեղ մարինադն եմ արդեն պատրաստել, որի մեջ պետքա մնա եւ թթվի ջուր, աղ, սխտոր, կլոր սև պղպեղ եւ դափնու տերև։ Եթե ցանկություն ունեք, կարող եք նաեւ մաղադանոս կներեք, նեխուր ավելացնել, բայց ես չեմ ավելացնում, այսպես սովորական, կլասիկ մարինադ եմ անում։ Հիմա բոլորը կտեղավորեմ մարինադի մեջ եւ կդնեմ սառը տեղ թթվելու համար։ Այսպես։ Հիմա մի փոքր էլ ջուր կավելացնեմ, որպեսզի տոտիկները ամբողջովին ջրի մեջ լինեն։ Եվ վերջ, մեր տոտիկները պատրաստ են, մնում է մեզ ժամանակ, որպեսզի թթվեն եւ մենք կսկսենք վայելել։ Դե ինչ այսօր այսքանը, հուսով եմ կպատրաստեք իմ բաղադրատոմսով եւ կկիսվեք մեկնաբանությունների բաժնում, կսպասեմ բոլորիդ այնտեղ։ Հաջողություն, միշտ նոր համեղ հանդիպումներ։